Մեզ ներ յուրաքանչյուրը պատկերացումներում ունի իր երազանքի տունը, նորավոր եւ հարմարավետ։ Բայց ինչպես իրականացնել այս երազանքը, երբ ժամանակը սուղ է, իսկ միջոցները սահմանափակ։ Հոմուս.մ-ը ներկայացնում են հեռուստատեսային ֆորմատ, որը կփոխի կարծրատիպը տան ինտերիերի եւ էքստերիերի վերաբերյալ։ Հմուտ դիզայներներ, բարձրակարգ եւ նորարարական տեխնոլոգիաներ, ինտերիերի ոճային յուրօրինակ լուծումներ, որն այսուհետ հասանելի կլինի յուրաքանչյուրին։ Եվ ուրեմն, ձեզ տրվում է հնարավորություն ստանալու մի ամբողջական դիզայներական նվեր փաթեթ, որը կլինի ձեր ամենաթրենդային եւ ամենահարմարավետ ձեռքբերումը։ Ձեզնից պահանջվում է միայն ընտրել բնակարանի այն հատվածը, որն ավելի շատ ձևափոխման կարիք ունի։ Լուսանկարել եւ տեղադրել homus.am կայքում։ Չմոռանաք նաեւ համառոտ ներկայացնել ձեր ընտանիքի նկարագիրը եւ դառնալ հնարավոր հաջողակներից մեկը։ Մեր շնորհիվ այսուհետ հնարավոր է դառնում վաղուց երազած ինտերիերը իրականություն դարձնել։ Բարև ձեզ։ Եթերում իմ նոր տունը հաղորդաշարն է։